ուզում եմ ներկայացնել Հակոբ Արոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում մի հրաշալի պրեմիերա։ Ներկայացումը կոչվում է Բլոկադա։ Պրեմիերան տեղի կունենա փետրվարի 23-ին եւ 24-ին։ Ներկայացումը պատմում է մի արցախցի ընտանիքի պատմություն, որը Ստեփանակերտում շրջափակման մեջ է, բայց իր հարկի տակ հյուրընկալում է պատերազմի վետերանին եւ իր հարազատներին։ Ռեժիսորական լուծումների եւ ձգված դադարների միջեւ առաջանում է մի մթնոլորտ, որտեղ կարծես ժամանակը կանգ է առել։ Մենք տեսնում ենք ոչ թե պատերազմ, այլ տեսնում ենք պատերազմի հետքերը մարդկային հարաբերությունների եւ ճակատագրերի վրա։ Հրաժեշտ, որը կարող է լինել վերջինը, եւ սպասում, որը դառնում է անտանելի։ Սա ներկայացում է մեր ցավի ու տոկունության մասին, որը հնարավոր չէ դիտել առանց արցունքների։ Այս գործի գոյությունը մեր օրերում հիշեցնում է այն մասին, որ բոլոր ժամանակներում եւ բոլոր մայրցամաքներում մարդկային կյանքերը կարող են վտանգի տակ հայտնվել, եւ անտարբերությունը դրան նպաստող ամենամեծ գործոնն է։ Ներկայացման տոմսերը կարող եք գնել Ticket System-ի միջոցով, մուտք գործելով ticketsystem.am կայք կամ էլ ներբեռնելով հավելվածը, որը նախատեսված է եւ iOS եւ Android համակարգերի համար։ Ընդամենը մի քանի քլիկ եւ տոմսը ձեր հեռախոսի մեջ է։ Այստեղից կարող եք գնել ոչ միայն ներկայացումների, այլ նաեւ համերգների եւ ֆիլմերի տոմսեր, ոչ միայն Երևանից, այլ նաեւ մարզերից։